приятен. Բայց իսկանում յոգայի մի մասը շատ կարևոր։ Но это кусочек, часть йоги очень важная. Մենք ընդհանրապես զբաղվում ենք բhakti յոգայով։ Мы вообще занимаемся все бхакти-йогой. Բhakti բառը թարգմանաբար նշանակում է սեր կամ նվիրվածություն։ Бхакти в переводе означает любовь или преданность. Այսինքն մենք փորձում ենք մեր մեջ զարգացնել այդպիսի սեր կամ նվիրվածություն Աստծո նկատմամբ։ Мы пробуем в нас пробудить любовь к Богу. Ու բhakti յոգայի ամենակարևոր մեթոդը, ամենահիմնական մեթոդը այդ մանտրա մեդիտացիան է։ И самый главный метод в бхакти-йоге это мантра медитация. Ну, երևի բոլորը լսել են մեդիտացիայի մասին, հիմա տարբեր մեդիտացիայի տեսակներ կան։ Ну, наверное, все слышали про медитацию, сейчас есть разные виды медитации. Մանտրա մեդիտացիան այդ մեդիտացիան է մանտրայի միջոցով։ Мантра медитация это медитация при помощи мантры. Մեր տեխնիկան կարելի է նրանում, որ մենք կրկնում ենք այդ մանտրան։ Наша техника состоит в том, что мы повторяем эту мантру. Ու փորձում ենք լսել այդ հնչյունները, որը կրկնում ենք։ И пробуем, стараемся слышать эти звуки, которые мы повторяем. Ու այդ սովորական հնչյուններ չեն իրականում։ Это необычные звуки на самом деле. Վեդայական գրությունները մեզ ասում են, որ մանտրայի հնչյունները իրանք բուժիչ, ոնց որ յուրահատուկ հնչյուններ են։ Ведические писания нам говорят, что эти звуки, они необыкновенные, они имеют лечебное воздействие даже. Շիմադ Բhagavatam ասում է Յան նամա վիվաշո գրինան, ասում է, որ այս հնչյունները, երբ որ մարդը կրկնում է նույնիսկ պատահաբար, նույնիսկ Да, в Шримад Бхагаватам говорится, что эти звуки, которые мы повторяем, даже если их повторить случайно просто, неосознанно. Նույնիսկ ասում է, որ մարդու ոտքը սոտալուց ընկնելուց ինքը միամիտ այդ հնչյունները կրկնում է Հարե կամ Կրիշնա։ Даже когда вот подскользнулся и он просто так случайно может повторить там Харе или Кришна. Կամ ուղղակի մարդը կատակով կամ վիրավորական ասում է այդ բառերը։ Или в шутку, или даже может быть оскорбительно повторяет. Ոնց որ մենք երբեմն ասում ենք Կրիշնայիթները։ Да, иногда нам так скажем, издеваются эти Кришнаиты. Но բայց մեր ուսուցիչը Շիլա Պրաբհուպադը ասում է, որ նույնիսկ այդ մարդիկ անհավանական բարիք են ստանում ուղղակի այդ Կրիշնայիթ ասելով։ Но Шрила Прабхупада, наш духовный учитель, он говорит, что эти люди получают невероятную милость, даже повторяя, вот так, даже как бы издеваясь, может быть, повторяя. Ոնց որ վերջերս մենք մի անգամ փողոցում գիրք էինք առաջարկում մեր հայ մարդկանցից մեկին։ Недавно мы как-то распространяли книги и предлагали книги одному из, одному. Ինքը կին էր, մեր գրքի վրա տեսավ Կրիշնա բառը։ Была женщина, и она прочла на книге слово Кришна. Ու ասեց, մեր հայրը մեր կա, որ այդի մերը չի, ասեց, մեր ինչին ապերք ձեր Кришնան, մեզ պետք չի Кришնա։ И да, она говорит, что это не наша, не армянская, зачем нам, армянам нужен Кришна, какой Кришна, и она несколько раз повторяет. Մեր հետի նվիրալներից մեկը ասեց, Երկու անգամ ասեցիր Կրիշնա, մի հատ էլ ասա։ Один из наших преданных ей сказал, вы два раза повторяли Кришна, еще раз повторите. Ինքը ասեց, չեմ ասի Կրիշնա։ Она сказала, нет, я не скажу Кришна. Մանոն դե 3 անգամ անգամ է շատ լավ։ Если 3 раза она повторила это. Ու նույնիսկ այդտենց երբ որ մարդը պատահաբար է այդ բառը ասում, շատ մեծ օգուտ է բերում։ И даже вот в этом случае, если просто случайно человек произнес, большое благо приносит. Կարելի է պատկերացնել, թե ինչ մեծ օգուտ է բերում, երբ մարդը սրտանց համախոհների միջավայրում բաց սրտով կրկնում է այդ մանտրան, տանունները։ Да, и тогда можно представить, тем более, когда человек с открытым сердцем вместе с единомышленниками, да, повторяет вот это имя. Այդ շատ բարենպաստ միջավայր է ստեղծում համ շրջապատի համար, համ էլ ինքներս մեր միտքի համար։ Это очень хорошее такое благотворное влияние оказывает и на наше окружение, и для нашего ума. Մանտրաբառը հենց այդ է нշանակում մանանատ տրայատե, մի բան ինչը մաքրում է մանասը միտքը։ Так и переводится с санскрита. Что это то, что успокаивает и очищает наш ум. Հիմա առօրյա կյանքում մեր միտքը անընդհատ սրվում է ինչ-որ տարբեր բաների վրա, գովազդների, անընդհատ շփոթից ինֆորմացիա գալի ու միտքը անհանգիստ է դառնում։ Հիմա ամենամեծ խնդիրներից մեկն է մարդկանց։
Да, в этот век сейчас очень ум неспокойный, и тем более столько информации входит, рекламы и разной информации в наш ум. Ու երբ որ մենք մանտրան կրկնում ենք երկու ձև ունենք իմիջիայլոց կրկնելու, կամ այսպես միասին երգում ենք, կամ տանը մենք ամեն օր մանտրա մեդիտացիա ենք անում 2 ժամ, մանտրաներ կրկնում ենք նաև միայնակ, ունենք չոթքեր, որոնց վրա կրկնում ենք. Мы двумя способами повторяем мантру, вот так, когда собираемся все вместе, прославляем, поем. И второй способ — это индивидуальная мантра-медитация, когда мы дома 2 часа каждый день повторяем на четках эту мантру. Ու այդ մեդիտացիայի արդյունքում մարդու միտքը հանգստանում, ամաքրվում ու կենտրոնանում ամենակարևորի վրա. И во время этой медитации наш ум успокаивается и сосредотачивается именно на вот этой мантре, на именах. Ու այս տարբերակը, որ մենք հիմա ենք անում, կոչվում է կիրտան. И вот этот способ, которым мы сейчас вот пели, это называется киртан. Երբ որ վարողը մի անգամ երգում է, մյուս բոլորը միասին կրկնում են իրար. Когда ведущий, он поет один раз, а остальные уже за ним повторяют. Ու այս process-ի ժամանակ ոնց որ տեխնիկան հենց ժամանակ այնում, երբ որ մենք երգում ենք ու լսում ենք այդ հնչյունները, որ մենք ենք երգում ու որ մեր շուրջ բոլոր եղած մարդիկ են երգում. И вот техника заключается в том, что во время пения мы слышим, как поют другие, и так же, как поем мы, то есть важно слушать. Ու այդ փորձում ենք անել բաց սրտով, անկեղծությամբ. И пробуем это делать с открытым сердцем, искренне. Մանտրա մեդիտացիայի դեպքում ի տարբերություն ուրիշ մեդիտացիայի տեսակների ավելի կարևոր է ոչ թե ինչ-որ տեխնիկական բաներ մեջ գողի պահել եւ այլն, այլ այն տրամադրությունը, որով մարդը կրկնում է այդ մանտրա. Во время медитации здесь техника состоит не в том, чтобы, например, спину прямо держать или вот какие-то такие технические моменты, а личь. Да, настроение, с которым, искренность настроения, с которым повторяем. Ոչ թե տրամադրություն, որ այդ մերը չի. Не то настроение, что это не наше, не наше. Բոլորի համար բարենպաստ. На самом деле это для всех благотворно. Դա որ հիմա կշարունակելու ենք կրկնել, երգել, լսել մեր երգածը. Вот сегодня мы продолжим, будем петь и слушать то, что поем. Հետո երևի մի փոքր խոսք է լինելու. Потом еще будет небольшая речь. Հետո էլի մանտրա ու վերջում հյուրասիրություն. Снова мантра, и в конце будет пир, угощение. Բոլորին լավ երեկո. Всем хорошего вечера.